Թամարան եմ, Հայկ Արմենիայում աշխատում եմ որպես արտաքին հարաբերությունների և հաճախորդների մենեջեր։ Մենք հիմա գտնվում ենք Վարդանանցինք հասցեում, Սախարովի հրապարակին շատ մոտի։ Այստեղ մենք տրամադրում ենք տեղեկատվություն տուրիստներին և տեղացիներին ամեն ինչ, ինչ վերաբերվում է հայկինգին, այսինքն քայլարշավներին։ Բոլորը կարող են օգտվել մեր ծառայություններից, նույնիսկ այն մարդիկ, որ երբևէ չեն արշավել, հանգիստ կարող են փորձ չունենալ արշավների և սկսել արշավել մեզ մոտ գալով։ Բացի այն, որ մենք այստեղ ինֆորմացիա ենք տրամադրում, ունենք նաև հավելված և ունենք կայք, որտեղ այդ ինֆորմացիան ամբողջ տեղադրված է։ Ծառայությունները մենք որ մատուցում ենք մեր հյուրերին, այստեղ եկող անվճար է, քանի որ մենք հասարակական կազմակերպություն ենք։ Մենք այստեղ բոլորին կարող ենք օգնել, քանի որ խոսում ենք գրեթե բոլորի լեզուներով, ովքեր այսքան ժամանակ մեզ այցելել են։ Я не только говорю по-армянски, но и могу вам помочь на русском. Je parle aussi français, explique un petit peu néerландais, ich spreche auch deutsch. Я prate auch svenska. I can also help you in English and of course Armenian.